լսիր այս սրիկա, ես եմ քեզ ասում, դու հանձնել ես հողերը, դու դավաճան ես հողատու, Արմեն Աշոտյան։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը իր Facebook-յան էջում գրում է. Լսիր այս սրիկա, ես եմ քեզ ասում, որ դու հանձնել ես հողերը, դու դավաճան ես, դու հողատու ես, դե արի հլը փորձիր հետս մատ թապտալով խոսել, մատդ հերթով կմցնեմ բոլոր բնական բացվածքներիդ մեջ, այդ տուզիկ։ Դատարանը մերժեց Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հայկ Ալումյանի ՍԴ դիմելու միջնորդությունը։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Աննա Դանիբեկյանի նախագահությամբ մերժեց Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հայկ Ալումյանի սահմանադրական դատարան դիմելու միջնորդությունը։ Այս մասին տեղեկանում ենք ՀՀ երկրորդ նախագահի փաստաբանական խմբից։ Հիշեցնենք, որ Ալումյանը միջնորդել է դիմել սահմանադրական դատարան, պնդելով, որ այն որ դատարանը օրենքով հնարավորություն չունի պարզաբանելու Ռոբերտ Քոչարյանին և Արմեն Գևորքյանին առաջադրված մեղադրանքը, հակասում է սահմանադրության 67-րդ հոդվացի առաջին կետին և 63-րդ հոդվացի առաջին մասին։ Դատական ակտը կարող է բողոքարկվել վերաքննիչ քրեական դատարան ստանալու պահից 10 օրյա ժամկետում։ Հաջորդ դատական նիստը տեղի կունենա մարտի 15-ին ժամը 13:00-ին։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը չպետք է խտրականության ենթարկվի, ՀՀԱԳ նախարարի ելույթը ՄԱԿ-ՄԻԽ նստաշրջանում։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը չպետք է խտրականության ենթարկվի իր ցակման, լեզվի, կրոնի, քաղաքական կամ այլ համոզմունքների, ազգային ցակման կամ այլ պատճառներով, հայտարարել է ՀՀԱԳ նախարար Արարատ Միրզոյանը։ Ժնևում փետրվարի 28-ին տեղի ունեցած ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի 49-րդ նստաշրջանի բարձրաստիճան հատվածում, որը նախագահել է ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի փոխնախագահ, ՄԱԿ-ի Ժնևի գրասենյակում եւ այլ միջազգային կազմակերպություններում ՀՀ մշտական ներկայացուցիչ Անդրանիկ Հովանեսյան։ Ինչպես տեղեկացրեցին ՀՀ արտաքին գործերի նախարարությունից, ՀՀԱԳ նախարար Արարատ Միրզոյանն իր ելույթում մասնավորապես նշել է. «Հարգելի գործընկերներ, տիկնայք եւ պարոնայք, ինձ համար մեծ պատիվ է ողջունել ձեզ, պարոն փոխնախագահ, որպես խորհրդի այս նստաշրջանի նախագահող»։ Մարդու իրավունքների խորհուրդը բազմակողմ դիվանագիտության առանցքային ձեռքբերումներից է, քանի որ այն հանդիսանում է մարդու իրավունքների երկխոսության պահպանման եւ խթանման անփոխարինելի հարթակ, անկախ միջազգային եւ տարածաշրջանային տարբեր ճգնաժամերից։ Այս խորհուրդը կոչված է պաշտպանելու յուրաքանչյուրին, բոլոր ժամանակներում այստեղ անհատի անպարտելի արժանապատվությունն է նժանին դրված աշխարհում գոյություն ունեցող և փոփոխվող բազում ճգնաժամերի պայմաններում հակամարտային իրավիճակներում գտնվող մարդկանց իրավունքները պետք է լինի մարդու իրավունքների խորհրդի և նրա հատուկ ընդհացակարգերի հատուկ ուշադրության կենտրոնում։ Հենց այս տեսլականով և նպատակներով է Հայաստանը մեկնարկել խորհրդում իր անդամակցության 3-րդ տարին։ Կարծում եմ, արտաքին թեմատիկ խնդիրների և երկրի ճգնաժամային իրավիճակների արձագանքման և հասցեագրման գործում մենք կարողացանք մեզ դրսևորել որպես վստահելի և հուսալի գործընկեր։ Մենք վճռական ենք շարունակելու մեր ներդրումը առավելագույնս կառուցողական և դրական։ Այս համատեքստում ուրախ եմ հայտնել, որ Հայաստանը մտադիր է խորհրդի այս նստաշրջանում կրկին ներկայացնել ցեղասպանության կանխարգելման մասին բանաձևի նախագիծը։ Սա մի օրակարգ է, որը Հայաստանը տարիներ շարունակ առաջ է մղում։ Ժնևում մեր թիմը կազմակերպելու է խորհրդակցությունների թափանցիկ գործընթաց բոլոր շահագրգիռ պետությունների և կողմերի մասնակցությամբ Ադրբեջանի կողմից սանձազերծված 44-օրյա պատերազմի հետևանքով առաջացած բարդություններից և քաղաքական ճգնաժամից հետո անցկացվեցին արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որով Հայաստանի ժողովուրդը վերահաստատեց իր հավատարմությունն ու նվիրվածությունը ժողովրդավարական արժեքներին և մարդու իրավունքներին։ Միջազգային դիտորդներն արտահերթ խորհրդարանական ընտրությունները գնահատել են որպես մարդու իրավունքների ոլորտում ստանձնած հանձնարարություններին և ժողովրդավարական չափանիշներին համապատասխան։ Բոլորովին վերջերս Economist Intelligence Unit-ի հրապարակած այս տարվա ժողովրդավարության ինդեքսում Հայաստանը տարածաշրջանի առաջատարն է ճանաչվել ընտրական գործընթացների և բազմակարծության, կառավարության գործունեության, քաղաքական ներգրավվածության, քաղաքական մշակույթի և քաղաքացիական ազատությունների ոլորտում։ Պարոն փոխնախագահ, այս տարի լրանում է միավորված ազգերի կազմակերպությանը Հայաստանի անդամակցության 30-ամյակը։ Վերահաստատում եմ իմ երկրի անսասան հանձնարարությունը, բազմակողմանիությունը, որի հիմքում է միավորված ազգերի կազմակերպությունը, ինչպես նաև մեր լիակատար հավատարմությունը ՄԱԿ-ի կանոնադրության նպատակներին և սկզբունքներին։ Պատահական չէ, որ միավորված ազգերի կազմակերպության կանոնադրության առաջին տողում նշված է մենք ժողովուրդներս որպես կազմակերպության լեգիտիմության աղբյուր։ Մարդիկ և նրանց իրավունքները պետք է ՄԱԿ-ի գործունեության առաջնային և առանցքային տեղում լինեն։ Ինքնորոշման իրավունքը միավորված ազգերի կազմակերպության հիմնական նպատակներից է, և այդ իրավունքի դեմ ուժի կիրառումը կարող է առաջացնել մարդու իրավունքների խախտումների մի ամբողջ շղթա, ներառյալ զանգվածային ոչրագործություններ և էթնիկ զտումներ։ Սա այն է, ինչին մենք ականատես ենք եղել Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ 2014
2020 թվականի սանձազերծված պատերազմի ժամանակ եւ հետո ՄԱԿ-ը եւ նրա մարմիններն օժտված են համընդհանուր մանդատով անվերապահ անխոչնդոտ անարգել հասանելիություն ունեցող կարիքի մեջ գտնվող մարդկանց անկախ նրանց գտնվելու վայրից եւ հանգամանքներից։ Մենք կոչ ենք անում միջազգային հանրությանը պատասխանատվություն ստանձնելու Լեռնային Ղարաբաղի ողջ տարածքում անվերապահ հասանելիություն ապահովելու համար։ Պարոն փոխնախագահ, այն մարդկանց ծանր վիճակը, որոնց ՄԱԿ-ը հասանելիություն չունի, չպետք է մոռացվի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, չպետք է խտրականության ենթարկվի իր ծագման լեզվի կրոնի քաղաքական կամ այլ համոզմունքների ազգային ծագման կամ այլ պատճառներով։ Մենք ձգտում ենք հասնել հայերի անվտանգ արժանապատիվ և կամավոր վերադարձին իրենց հայրենի տները։ Լեռնային Ղարաբաղի ողջ տարածքում 2021 թվականի դեկտեմբերի 7-ին միջազգային դատարանի կողմից առաջադրված միջանկյալ միջոցները, որոնք Ադրբեջանին հարկադրում են դադարեցնել հայերի նկատմամբ ռասիստական և խտրական դրսևորումները, ներառյալ հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը և վանդալիզմը, պետք է անվերապահորեն կատարվեն։ Այս միջոցները գալիս են ապացուցելու Ադրբեջանի հակահայկական քաղաքականությունը, այդ թվում վերջինիս ռազմատենչ հերետորաբանությունը ժողովրդին, գոյատևման միջոցներից զերկելը հայ բնակչությանն անընդհատ ահաբեկել ու ուժի կիրառման նոր սպառնալիքը։ Միայն այս խնդիրների հասցեագրմամբ մենք կարող ենք ապահովել մեր տարածաշրջանում կայունություն, խաղաղություն, արդարություն և մարդու համընդհանուր իրավունքների պաշտպանություն։ Շնորհակալություն։ Ուկրաինայում ռազմական գործողությունների ժամանակ ավելի քան 40 մարդ է զոհվել։ Ուկրաինայում ռազմական գործողությունների ժամանակ ավելի քան 40 մարդ է զոհվել, հայտնել է Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարի խորհրդական Ալեքսեյ Արեստովիչը։ Ես գիտեմ, որ այժմ կա ավելի քան 40 զոհ և մի քանի տասնյակ վիրավոր, այսօր կայացած ճեպազրույցում ասել է Արեստովիչը։ Հիշեցնենք, որ փետրվարի 24-ի վաղ առավոտյան Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հանդես է եկել ուղերձով, հայտնելով Դոնբասում հատուկ ռազմական օպերացիա սկսելու որոշման մասին։ Հանգամանքները մեզանից պահանջում են վճռական և անհապաղ գործողություններ, Դոնբասի ժողովրդական հանրապետությունները խնդրանքով դիմել են Ռուսաստանին, դրա հետ կապված որոշում եմ ընդունել հատուկ ռազմական գործողություն իրականացնել, հայտարարել է Պուտինը ՌԴ քաղաքացիներին ուղված հեռուստաուղերձում։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնել է, որ 5-7-ի ժամը 05:00-ից Երևանի ժամանակով 07:00-ից ՌԴԶ-ն ինտենսիվ հարձակումներ է իրականացնում ուկրաինական ռազմական օբյեկտների և օդանավակայանների վրա։ Գերագույն ռադան Ուկրաինայում ռազմական դրություն է մցրել։ Ուկրաինայի ՆԳՆ-ն զոհերի և վիրավորների նախնական թիվը հայտնում։ Բացի այդ, ռուս-ուկրաինական ռազմական գործողությունների աղետալի հետևանքները բոլորս ենք հասկանում ենք, որ իրենց վատ անդրադարձ են ունենալու ՀՀ տնտեսության վրա։ Մասնավորապես ինձ անհանգստացնում է և ՀՀ քաղաքացիներին անհանգստացնում է այն հարցը, թե հացահատիկի մասով ինչ քայլեր եք ձեռնարկում։ Մտածել եք, որ Ռուսաստանը օր-օրի ավելի խստացվում են, հա, խստացվում է Ռուսաստանի հանդեպ պատժամիջոցները։ Եթե հերթը գա հասնի հացահատիկի խնդրին, Ռուսաստանի կառավարությունը բնականաբար իր քաղաքացիներին է սպասարկելու։ Եվ քանի որ դուք Արցախի շուրջ 75%-ը հանձնեցիք Թշնամուն, նաև Թշնամու դաշտում թողեցիք հացահատիկի պաշարները, ինչ քայլեր եք ձեռնարկում այս հարցը, գոնե այս մասով անվտանգությունը ՀՀ քաղաքացու մշակում եք ոնց է?